Շախմատի Ստեփան Ավագյանի անվան հուշամրցաշարն անցկացվում է 2014 թվականից ի վեր։ Նախորդ տարի COVID-19-ի սահմանափակումներից ելնելով փոխվեց մրցաշարի ձևաչափը, կրճատվեց մասնակիցների քանակը։ Ընդունվեց շրջանաձև մրցակարգը, մասնակիցների քանակը դարձավ 10։ Այս տարի ևս պահպանվեց ձևաչափը։ 9 գրոսմայստեր ու 1 միջազգային վարպետ 10 օր շարունակ ջերմուկում FIDE-ի 15-րդ կարգի միջազգային մրցաշարի շրջանակում պարզեց լավագույնին։ Կային հրավիրված հայացքի շախմատիստներ Ռուսաստանից Դավիթ Պարավյանն ու Միացյալ Նահանգներից Սամուել Սևյանը։ Վճռական դարձավ նախավերջին տուրը, Մանուէլ Պետրոսյանը սևերով պարտության մատնեց Հայաստանի չեմպիոն Հովանես Գաբուզյանին ու ստանձնեց առաջատարությունը։ Վերջին տուրում մրցաշարում հաղթելու շանս ուներ Շանթ Սարգսյանը, սակայն չկարողացավ հաղթել հետնապահ Մամիկոն Ղարիբյանին, պարտիան ավարտվեց ոչ ոքի։ Իր հերթին Մանուէլ Պետրոսյանը միավորը կիսեց Սամուել Սևյանի հետ ու 5.5 միավորով դարձավ հաղթող։ Նույնքան միավորով երկրորդ հորիզոնականը զբաղեցրեց Շանթ Սարգսյանը, իսկ երյակը 5 միավորով եզրափակեց Արամ Հակոբյանը։ Երկրորդ տարին անընդմեջ մրցանակակիր է դառնում Շանթ Սարգսյանը, նախորդ տարվա համեմատ այս տարի Սարգսյանը առաջադիմեց 1 տեղով։ Այս մրցաշարը կոնկրետ այս պահին շատ կարևոր է մեզ համար, որովհետև COVID-ի պատճառով հիմա քիչ մրցաշարեր ունենք։ Այս մրցաշարը շատ է ակնում, որ կարողանանք մարզավիճակ պահպանել։ Անցած տարի էլ եմ մասնակցել մրցաշարին, այս տարի երկրորդն է։ Միշտ թվում է ամեն տարի, եթե այսպիսի ուժեղ մրցաշար կազմակերպեն, ես միշտ կմասնակցեմ։ Գլխավոր մրցավար Վահագն Խաչատյանը շատ բարձր է գնահատում մրցաշարի արդյունավետությունը։ Ասա արդեն երկրորդ տարին է, որ մենք անցկացնում ենք շրջանային մրցակարգով Ստեփան Ավագյանի հուշամրցաշարը, և այս ձևաչափը նույնպես շատ հետաքրքիր էր ու շատ գրավիչ թեժ պայքար է, և կփորձենք շարունակել նաև հաջորդ տարիներին։ 15-րդ կատեգորիայի մրցաշարը շատ բարձր մրցաշար է, և այս պահին երևի թե ամբողջ աշխարհում ընթացող մրցաշարերից երկրորդն է։ Այս մրցաշարից հետո Հայկ Մարտիրոսյանը, Հովանես Գաբուզյանն ու Շանթ Սարգսյանը կպատրաստվեն հուլիսին մեկնարկելիք աշխարհի գավաթի խաղարկությանը։ Մրցաշարին այս 3 շախմատիստից զատ Հայաստանից կմասնակցեն նաև Լևոն Արոնյանը, Գաբրիել Սարգսյանը, իսկ անանց մրցաշարում Էլինա Դանիելյանը։ Արմեն Գարամյան, Աշոտ Այդինյան, Արամ Մնացականյան, Լուրեր։